Այսպիսով առաջին հարցը կհնչեցնի Զարուհի Բաթոյանը, համեցեք Տիկին Բաթոյան։ Շնորհակալություն, հարցը սուղում եմ պարոն Գնես Սանոսյանին։ Պարոն Սանոսյան, վերջերս լրատվամիջոցներից մեկը հայտնել էր, որ Արարատի մարզի մասիս խոշորացված համայնքի Նորամար գյուղում ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Փրկարար ծառայությունների հրշեջ փրկարարները հայտնաբերել էին քույր և եղբայր ազնավուրյանների դիերը, և հետո համայնքի ղեկավար Արթուր Բաբայանը լրատվամիջոցների հետ զրույցում նշել էր, որ մահվան պատճառը հանդիսացել ցրտահարությունը։ Նման դեպքեր, նաև երբեմն բռնության դեպքեր և ցավոք մահվան դեպքեր երբեմն հնչում են, գրվում են լրատվամիջոցներով, և այստեղ մենք կարծում ենք, որ խնդիր ունենք սոցիալական աշխատանքի, որովհետև սոցիալական աջակցությունը և սոցիալական աշխատանքը ենթադրում է ոչ միայն սոցիալական աջակցություն, արձագանք, այլ նաև կանխարգելման աշխատանքներ։ Հատկապես խոշորացման պայրագայում ինչպիսի աշխատանքներ են իրականացվել սոցիալական աշխատանքի ինստիտուտը ավելի ակտիվացնելու և տունայցերի պրակտիկան կյանքի կոչելու նպատակով, եթե այս մասով լրացուցիչ աշխատանքներ կան արված, ապա խնդրում եմ ներկայացնել։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն հարցի համար, դեպքից իհարկե տեղյակ եմ, որոշակի ինֆորմացիա ունեմ, բայց իրավապահ համակարգի գործընկերները կարծում եմ պատշաճ աշխատանք են կատարում և մանրամասները կիմանանք, կհասկանանք, ինչ վերաբերում է միավորման խոշորացման գործընթացին և այդ գործընթացի արդյունքում սոցիալական աշխատողի կամ նման հաստիքներ ունենալու այդ գործընթացին ուշադրություն դարձնելու, կարող եմ ասել, որ բավարար ուշադրություն դարձրել ենք, նման հաստիքներ նախատեսված են, և միավորման խոշորացման գործընթացի հիմքում եղած բազմատիվ փաստարկներից մեկն էլ դա է եղել, որ համայնքների նման փոքր կառուցվածքների դեպքում պատշաճ ուշադրություն երբեմն հնարավոր չի լինում դարձնել, իսկ խոշորացված համայնքում արդեն աշխատակազմում հնարավոր է ունենալ նման հաստիքներ և նման աշխատանք իրականացնել, դա արվել է, և նաև շատ համայնքներում այնպես է ստացվել, որ հենց համայնքապետարանի շենքում ունենք միասնական սոցիալական ծառայության գրասենյակը և իրար հետ փոխկապակցված բավականաչափ աշխատում են։ Եթե նորից ամփոփեմ, այո, խոշորացման գործընթացում դա նկատի ենք ունեցել և այդպիսի աշխատանք տարվել է ու տարվում։ Արձագանք Տիկին Բաթոյան։ Շնորհակալություն, բնականաբար խոշորացման գործընթացները շատ մեծ առավելություն են տալիս այս իմաստով և հատկապես ռեսուրսների, և այս նաև պատճառը, որ ողջունելի է գործընթացը։ Ես իհարկե համայնքի ղեկավարին հարցումներ ուղարկել եմ, հասկանալու թե ինչպիսի սոցիալական աջակցության ծրագրեր և հատկապես կանխարգելման աշխատանքներ են իրականացրել, բայց պարոն Սանոսյան, ես կարծում եմ, որ մենք օրենսդրական որոշակի կարգավորումներ բավարար չափով ունենք, բայց այնուամենայնիվ կարծում ենք, որ օրինակ սոցիալական աշխատանքի աշխատողի պարտականություններում պետք է ամրագրել հատկապես տունայցի պարտավորությունը, որը այսօր պարզապես իրավունք է և հայեցողություն է։ Այս իմաստով ես կրկին իհարկե միասին աշխատելով մենք պետք է վերանայենք այս ընթացակարգերը և հնարավորինս շատ ռեսուրսներ կենտրոնացնենք կանխարգելման աշխատանքներին, որպիսի մենք խուսափենք տարատեսակ խնդիրներից, հետագայում ավելի լուրջ դժվարություններ չունենալու պարագայում նպատակով։ Շատ լավ, ընդհանուր առմամբ ձեզ հետ համաձայն եմ, ես էլ եմ կարծում, որ բավարար իրավական հիմք ունենք, որ եղած կարգավորումներով աշխատեն, և եթե նույնիսկ կարիք լինի ինչ-որ բան փոխել, իհարկե համատեղ կարող ենք դա քննարկել, բայց գործընկերների հետ, նաև մարզպետների հետ աշխատանքում կփորձենք հավելյալ նման խնդիրներին ուշադրություն դարձնել, հասկանալ պատշաճ գրաֆիկով այդ աշխատանքն արվում է, թե չէ։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Խաչատուր Սուքյասյան, համեցեք պարոն Սուքյասյան։